3 ամիսը, որ հեռացված եմ աշխատանքից, աշխատել եմ Բյուրեղավանի երեխաների խնամքի և պաշտպանության գիշերօթիկ հաստատությունում որպես դաստիարակ, աշխատանքից ազատվել եմ ուղղակի առանց պատճառի պայմանագրի լուծարում անվամբ, որը ոչ մի հիմնավորում երբեք չեմ ստացել, բազմիցս դիմել եմ, թե ինչ հիմնավորմամբ եմ ինձ ազատել աշխատանքից, ինձ բացանդամենը ասվել է, որ ես չեմ ուզում ձեր հետ աշխատել, հիմնավորում չունեմ։ Ես ունեմ 42 տարվա աշխատանքային փորձ, ինձ աշխատանքից ազատել են, ես ինձ ընդամենը մնում էր մի տարի 8 ամիս, որ ես պետք է գնամ արթոշակի, ստանոցում ստացա, որ ինձ աշխատանքից ազատվում է, ես զարմացա, ասեցի, մտա իրեն, մտա, ընկեր Գալստյան, ախր ինձ դուք գիտեք, որ ես թոշակի եմ գնում, ինձ մնում է ընդամենը տարի 8 ամիս, եւ նա բացարձակ դա ինձ չի հետաքրքրում։ Տիկին Գալստյանն է հենց ինքը ընդունեց աշխատանքի, շատ ուրախ, շարգրգրված ընդունել աշխատանքի, բայց որոշ ժամանակ անց նա փոշմանեց ինչ-որ սուբյեկտիվ պատճառներով, փորձեց բազմաթիվ սուտ պատճառներ հորինելով ինձ դրդել, որ ես ինքս դիմում գրեմ դուրս գամ, ես օրենքի լեզու խոսեցի, ասացի, որ դիմում չեմ գրելու, դուք իրանք չունեք ինձ անելու, որոշ ժամանակ անց նա էլ չդիմացավ և հեռացման դիմում տվեց ինձ, ասեց ստորագրի, ես բնականաբար չստորագրեցի, վեճ առաջացավ, նա ինձ ոստիկանություն ուղարկեց, ժամեր ներփոխում, խմբս է շատ բարդացնում երեխաներին չարլեցնելով իմ խումբ, որ ես ամեն կերպ ինքս դիմում գրեմ, դուրս գամ, տեսա, որ չի ստացվում, ու վերջինն էլ հենց դա է, որ սեպտեմբերից ինքը արդեն շատ մութ ճանապարներով իր իրավաբանի թելադրանքով արդեն բոլորիս այդ ծանոթագրերը տվեց, որոնք որ մենք չհասկանալով ստորագրեցին բոլորս, ուղղակի այս իրավիճակի մեջ, չնայած այդ ժամանակ սեպտեմբերին, մեր պայմանագրերը ժամանակավոր պաշտոնակատարի տված պայմանագրերն ենք ստորագրել պարոն Արշակյանի. Այն ժամանակ ինքը արձակուրդում էր տնօրենը, մենք ժամանակավոր պաշտոնակատարն էր մեր հետ հաստատությունների ժողովի ընթացքում վարժանեցին, մենք բոլորս առանց գիտակցելու ստորագրեցինք։ Չնայած ես վստահ եմ, որ եթե մենք չստորագրեինք, որ արտահայտությունը հնչել էր, որ միևնույնն է չստորագրեն, երեք նկատողությունով հեռացնել եմ աշխատանքից։ Այսինքն մենք այլ ելք չունեինք, ու չնայած որ չգիտակցված ենք ստորագրել, ես դա ինքս էլ եմ ասում, խաբեության միջոցով ա եղել, որտեվ առաջին անգամ ստորագրեցին, բոլորս հաջորդ 3 ամիս հետո երկարաձգվեց պայմանագիրը։ Մենք մտածել ենք, որ երևի նույնը կլինի, երբ ոչինչ չի լինի։ Աշխատանքից ազատվելուց հետո բազմիցս դիմել ենք, շատ կառույցների ենք դիմել, և կրթության նախարարություն, և սոցիալ նախարարություն ենք դիմել, և սոցիալական հարցերի նախարարություն, և նախագահի աշխատակազմ, և վարչապետին, բայց ստացել ենք բոլորս միևնույն բովանդակությամբ այս նամակը, որի մեջ ոչ մի պատասխան հիմնովի չի տրվել մեզ, թե ինչու են մեզ աշխատանքից ազատել։ Ուղղակի տրված է ընդամենը, որ հոդվածով ենք ազատվել աշխատանքից, որը որ ես ինքս քաջատեղյակ տեղյակ եմ, կարդացել եմ հոդվածը, գիտեմ։ Ասի ոնց, դու գիտեք, որ ես ոչ մի տեղ էլ աշխատանք չեմ կարողանում ճարեմ, ինձով հիմա ես տա դուք, որ հիմա աշխատանքի ազատում, ես աշխատելու նարդում, ես չեմ ուզում, մի խոսքով, ինքը պատճառաբանեց, որ դա իրա պրոբլեմը չի, դա իմ պրոբլեմը չէ, ասում եմ, բա ես ինչ, ասում եմ, ես տեսա, որ ինքը ընդհանրապես ուշադրություն չի դարձնում, ասի գիտեք, ինքեր կարծա, ես բողոքելու եմ, ասում բողոքեք, դա ից իրավունքն է։ Հիմա ես բողոք չէ, բողոքը ստեղ խնդիրը չէ, ես ուզում եմ վերականգնեմ իմ աշխատանքը, վերականգնեմ իմ վերաոտնահարված իրավունքները, կարողանամ գնամ իմ հաստատված հանգստին, միթե արժանի չեմ ես 42 տարի աշխատելուց հետո, կարողանամ գնամ իմ հաստատված հանգստին։ Էլի ես չեմ վախենում, ես էլի շարունակում եմ իմ աշխատանքային իրավունքի համար պայքարել, ես ջահել երիտասարդ կադրեմ, ու հենց հիմիկվա դրությամբ իմ աշխատանքային պատմության վրա կամ մի յուղոտ բից, ուրեմն երեխաները ինձ շատ են սիրում, նա վախեցնում է երեխաները, որ կտա ոստիկանություն և նրանց և ինձ, բայց քանի որ ինձ տվելա, դա էլ եմ ասում, չի օգնելու, վերջին հաշվով ես ունեմ նույն կրթությունը, ինչ ունի մեր հաստատության տնօրենը, և նա ոչ մի բարոյական և մարդկային իրավունք չուներ ինձ գործից աշխատանքից հեռացնելու։ Օրենքով ես լիովին ճիշտ եմ, ու իմ նմանների հաշվին նա բերում է աշխատանքի, ես ցուցակ կամ իր մոտ, ստեղ 80%-ը նրա մոտ ազգականներն են, մնացածը ընկեր, համակուրսեցի և նախկին աշխատանքից իր հետ բերված մարդիկ։ Ես չեմ ուզում աշխատանքս վերականգնել և նույնտեղ աշխատել, ուղղակի հարցը ստեղ երեխաներն են, որ ես նրանց շատ եմ սիրում, նրանք էլ ինձ են շատ սիրում և
ես կուզեի նրանց դաստիարակման գործը շարունակել, ինձ մոտ ստացվում էր, ես կուզեի շարունակել, բայց խնդիրը նաև, որ մեր հարաբերությունները կարելի ասած իհարկե նրա կողմից վերածվել է անձնական թշնամանքի։ Միթե մեր երկրում չկա մի այնպիսի մարդ, որը որ հետաքրքրված լինի այս երեխաների ճակատագրով ու հետաքրքրվեն, այսինքն անընդհատ, միթե հնարավոր է, որ մի տնորեն կարողանա ընդունվի աշխատանքի, ընդունվի դառնա տնորեն և դրանից հետո սկսի անձնակազմից ազատվել, այն պատճառաբանելով, որ նրանք բյուրեղավանցիներ են և ես չեմ ուզում նրանց հետ աշխատել, ոչ մի բյուրեղավանցի չպետք է աշխատի իմ հաստատությունում և աշխատանքի ընդունի այնպիսի մարդկանց, ովքեր որ չունեն համապատասխան կրթություն շատ շատերը, և օրինակ հիմա աղջիկների հարկում աշխատում ատղամարդ դաստիարակ երեկոյան ժամերին, չէ՞ որ այդ աղջիկները երեկոյան ժամերին գիշերազգեստով դուրս են գալի, գնում են պետքարան, ես ինքս աշխատել եմ երեկոյան ժամերին և շատ լավ գիտեմ, թե ինչպես է կատարվում։ Ո՞վ է տեսել, որ թույլ տա նման բան, որ տղամարդ դաստիարակը մտնի ննջարաններ աղջիկներին գնացնելու։ Երիտասարդ 16 տարեկան աղջիկներ մենք ունենք հաստատությունում։ Ինքը պատճառաբանում էր, թե մեզ կոնկրետ ընկեր Բարսեղյանն էլ է աշխատել, ես էլ եմ աշխատել այդ հաստիքով երեկոյան դաստիարակ ու շատ լավ քաջատեղյակ եմ երեկոյան ժամերին աղջիկները։ Գիշերազգեստով դուրս են գալիս, ոսնում են, միջև պարկում են քնելու։ Արդյոք թույլ չէ՞ որ հիմա նրանք կաշկանդվեն ու չեն կարող հանգիստ շրջել այդ տարածքում, քանի որ տղամարդ կա հարկում։ Նա ընդունել է այդպիսին և ինչու չէ, ինչու մեկը չկա, որ գա հետաքրքրվի և տեսնի արդյոք այս անօրինականությունները ինչքան պետք է շարունակվեն մեր երկրում, որ ինչ-որ մեկը կարող է մտածել, որ ինքը ամեն ինչ կարող է անել և իրեն ոչ ոք ոչինչ չի կարող անել, այսինքն ինքը կմնա այդպես էլ անպատիժ և կանի ամեն ինչ, ինչ-որ իր խելքին կփչի, այսպես ասած։